Գյումրիում ժողովուրդը հստակ ցույց տվեց հետեւյալը, որ ինքը չի սիրում, ինքը ատում է Նիկոլ Փաշինյանին։ Շատ մարդկանց մոտ տպավորություն ունեմ, որ որոշակի կենդանական կամ ավելի շուտ թռչնային բնազդ կա։ Առավոտից իրիկուն նստած Facebook-ում նայում են ով ինչ պետք է անի, որ այն միանգամից թիրախավորվեն, հարձակվեն վրան։ Տեսել եք, չէ՞, այն անգաղներին, որ այսպես ծառերի վրա գլուխները պահած նայում են, թե որ կենդանին պիտի մի քիչ թուլանա, որ կենդանին պիտի ընկնի, որ հարձակվեն վրան։ Մարդիկ նույնիսկ պատրաստ են ցանկացած տեսակի կրակ ու պատժի գնալ, միայն թե այդ կրակ ու պատժի մեծ մասը թափվին այսօրվա իշխանությունների գլխին։ Անձամբ իրենք Նիկոլին բերել, հարցրել են Նիկոլ վարչապետ, մի ինչ-որ ընթացք էլ հպարտ քայլել են դուխով գլխարկով, բայց այսօր մոռանում են, ասում են ով բերեց։ Է դուք բերեցիք, ով բերեց։ Նրա հետ նաև ընտրությունների գնալ, նրա հետ նաև խաղալ նրա մյուս սցենարներով, դու ավտոմատ դառնում ես իր դերասանը։ Իսկ եթե պիեսն իրենն է, ինքն էլ որոշում է, չէ՞, այդ պիեսի ավարտը ոնց է լինելու։